Եթե դուք հիշում եք, երբ որ Ղարաբաղը դատարկվում էր, եւ մեր բնակչությանը դուրս էին հանում, էթնիկ զտման էին ենթարկում, մեր այս դավաճանների բանակը մեզ համոզում էր, որ կա միջազգային օրենք, ըստ միջազգային օրենքի սա մեր տարածքը չի, հենց դրա համար Արևմուտքը չխառնվեց, հենց դրա համար Ռուսաստան չխառնվեց, ոչինչ չարեցին, քանի որ սա ըստ միջազգային օրենքի եւ միջազգային հանրությունը սա համարում էր Ադրբեջանի տարածքի մաս։ Ուրեմն, մի քանի օր առաջ Միացյալ Նահանգների նախագահը պաշտոնապես հռչակում է, որ չկա միջազգային օրենք, չկան միջազգային կազմակերպություններ, փաստորեն դուրս է գալիս ՄԱԿ-ից եւ հայտարարում է, որ հիմա ինքն է կառավարելու աշխարհը եւ ստեղծելու է բան, peace panel, թե peace committee, այսինքն խաղաղության կոմիտե կամ խաղաղության ինչ որ խորհուրդ։ Մի անձ, երկրի ղեկավար, իր շուրջը ստեղծում է ինչ որ փոքրիկ խումբ կամ մեծ խումբ եւ սկսում է կառավարել աշխարհը։ Ուրեմն նորություններ ունեմ ձեզ համար։ Փաստորեն մենք տեսնում ենք ամբողջ միջազգային համակարգի, աշխարհակարգի վերջը, ավարտը եւ կազմալուծումը։ ՄԱԿ-ը փաստորեն կազմալուծվում է։ Միացյալ Ազգերի Կազմակերպությունը, որը 1945 թվականից կառավարում էր քիչ թե շատ այս աշխարհը եւ ստեղծում էր ամենակարևոր փաստաթղթերը միջազգային օրենքի բնագավառում, որի հիման վրա հետո ստեղծում են տարբեր նորմեր միջազգային իրավունքի, այդ ամբողջ ճարտարապետությունը, այդ ամբողջ շենքը ձեր աչքերի առաջ փլուզվեց եւ մի մարդ որոշեց, որ նա ստեղծելու է իր սեփական կազմակերպությունը եւ առևանգելու է Վենեսուելայի նախագահին, որը ըստ Մադուրոյին երևի հենց ապացույց է, որ Վենեսուելայի ինքնիշխանությունը բարձրացավ, որը սպառնում է մեկ անգամ եւս հարձակվել Իրանի վրա, որը ասում է, որ Մեքսիկոն եւ Կոլումբիան պետքա լուրջ նայեն, ուսումնասիրեն, թե ինչ ա եղել Վենեսուելայում, որովհետեւ վաղը իրանց հերթն է։ Հիմա բացի բաց սպառնում է Կուբային։ Այսինքն ամբողջ աշխարհը վաղուց գիտի, որ այստեղ իշխում է ուժը, շահը եւ փողը, իսկ մենք արդեն 8-րդ տարի լսում ենք այս դավաճաններին, այս Եվրոբեսեդկայի մեկնաբաններին, ովքեր մեզ բացատրում էին, որ մենք պետք է մեր հույսերը դնենք միջազգային օրենքի վրա, միջազգային հանրության վրա, բան, արևմտյան արժեքների վրա, դեմոկրատիայի վրա։ Հիշում եք, 8 տարի մեզ դա բացատրում էին։ Իսկ մեր հարևանը, մեր հարևան երկրի ղեկավարը ասեց մի քանի անգամ, այս աշխարհում իշխում է ուժը, բոլոր հարցերը լուծվում են ուժով։ Դրա համար Ադրբեջանը հաղթեց, որովհետև ուներ կոմպետենտ եւ ռեալիստ ղեկավար, եւ դրա համար մենք պարտվեցինք, որովհետև մենք ունեինք ոչ կոմպետենտ, անմեղսունակ, դատարկ գաղափարներով մտածող, իրենց ազգը վաճառած դավաճանների, գրանտակերների բանակով, իրենց քարոզիչների բանակով մեզ բերեցին տոտալ ողբերգության եւ մենք պարտվեցինք իրենց պատճառով, բայց մեր հարևան երկիրը շատ ավելի ստույգ, ղեկավարը շատ ավելի ստույգ հասկանում էր, թե ինչ ուժերն են կառավարում այս աշխարհը, որը ձեր խոնարհ ծառան ձեզ փորձում էր բացատրել արդեն որ երրորդ տարին, հինգերորդ տարին մենք սա ասում ենք, բացատրում ենք, դե հիմա եկեք հարցրեք այն մարդկանցից, ովքեր այսքան մեզ վրա հարձակվում են, վիրավորում են եւ ցեխ են թափում ամենտեղ բոլորիս վրա։ Դե հարցրեք, որտեղ է ձեր միջազգային օրենքը, որտեղ են ձեր միջազգային կազմակերպությունները, հանրությունը, եվրոպական եւ արևմտյան արժեքները եւ դեմոկրատիան, երբ Միացյալ Նահանգների նախագահը ասում է, որ դա չկա։